մենք ներքին գործերի նախարարության կարի ֆաբրիկայի աշխատողն ենք։ Արդեն 4 տարի է մենք ամեն հինգշաբթի ստեղ ենք։ Գորում ենք, խնդրում ենք, դո կոպիտ ենք խոսում, ոչ ոք չի լսում։ Ոչ ոք բանի տեղ չի դնում։ Մի մեծ գումար է չի, աշխատել ենք, մենք ընդամենը մեր աշխատածն ենք ուզում, ուրիշ բան չենք ուզում։ Ֆաբրիկան տարան լուծարեցին, տարան սնանկացման, քանդեցին, հիմա տեղում մի հատ հսկա շենք են կառուցում, 19 հարկ են արդեն բացած։ Ինչ որ մի օլիգարխի համար է, ինչ որ այ, ինչ արել արել են, քարը իրանց գլխին, գոնե հիմա մեր փողերը տան, ես ինչ օր ենք ցել այս ժողովրդին, մեր հիմնարկն եղել է պետական հիմնարկ, մասնավոր չի եղել, մեր գործը պետության հետ է, բայց այս պետությունն էլ թքած ու իր ժողովրդի վրա։ Սկզբից շատ-շատ ենք գնացել, գրել, դիմել, հանդիպել ենք աշխատակազմի ղեկավարի հետ, վարչության պետի հետ, կստանաք, ոչ ոք չի ասում չի ստանա։ Բոլորն էլ ասում են, աղջիկներ ջան, դուք անպայման ձեր փողը կստանաք, համբերեք, ինչքան համբերեմ, 4 տարի է համբերում ենք, 40 տարի համբերենք որտան մեր փողերը, խիղճն էլ լավ բան է։ Ոստիկանը ոստիկանի դեմ ողորկի, մերը ոստիկանության հիմնարկ է եղել, մենք էլ դիմում ենք ոստիկանության, ոչ մի չեն չի։